Հայը, Լևոն Շանդ, ծննդավայրը, Պոլիս, 1869 թվական, կոչումը, գրող հրապարակախոս, պատգամը, տգիտությունն է բոլոր չարիքներու արմատը, գիտության լույսը պետք է տարածել զանգվածներու մեջ, պետք է լուսավորել անոնց միտքն ու հոգին, որովհետև ինչ որ չարը մարդուն մեջ, չի կրնար դիմանալ գիտության լույսին։ Հազարինարուքսանմեկ թվականից Լևոն Շանթը ապրեց արտասահմանյան տարբեր երկրներում՝ Իրանում, Ֆրանսիայում, Եգիպտոսում, զբաղվելով ուսուցչությամբ և գրական աշխատանքով։ 1929-ից վերջնականապես տեղափոխվեց Բեյրութ։ Շանթի ստեղծագործական կյանքն անցավ 6 տասնամյակների միջով։ Դեռևս 1890-ական թվականներին նա հրատարակեց «Բանաստեղծություններ» և «Լեռան աղջիկը» պոեմը, որոնց գաղափարական հենքը իրական կյանքի և իդեալի հակադրության, պատրանքի և երազային սիրո մոտիվներն են։ Շանթի գրականությունը հարուստ է հոգեբանական ներբերանգներով, քնարական ջերմությամբ, մանավանդ կին հերոսների ներաշխարի խոր իմացությամբ։ Էհեյ, ես վեր թրջիլ գուսեմ, մաքուր է հոն, արձակ, ազատ, հոն հովեն դեմ ես կվազեմ իբրև եղբայրն իր հարազատ, ալևորիկ լեռան ցայտին կուզեմ թարիմ բազեն վեր, ծերեն նայեմ ամպի կույտին, ուր կայծակներն են պահվտեր, գիտեմ, վարեն այն վարահոտ խելոք մարդոց երամն ստվար, ինչ գործին այդ խևը հոտ, պիտի ուսեն նային իրար, և թող նային հեգնեն ալ թող, խելոք ծաղրովն իրենց անհամ, էհեյ, միշտ վեր ես սրտադող, միշտ վեր կուզեմ, որ խոյանամ։ Բեյրութում հայկական ջեմարան հիմնելու գաղափարը կարևորվեց և կյանքի կոչվեց Լևոն Շանթի և Նիկոլ Աղբալյանի կողմից։ Շանթը մերժել է հայ մեծահարուստներից ջեմարանի հիմնադրման համար դրամ հանգանակելու որոշ մտավորականների առաջարկները, պատասխանելով, եթե այդ հարուստներն ուզում են նման գործի ձեռնարկել, իրենք պետք է դիմեն մեզ, և ոչ թե մենք խնդրենք։ Շանթը հենց սկզբից ապավինում է ժողովրդի աջակցությանը և չի սխալվում։ Այսօր Բեյրութում կանգուն է և սենուտները դաստրակում հայ կրթության այս լուսավոր տաճարը, որի հիմքերը դրվել են մեծանուն հայի Լևոն Շանթի լավատեսության, ամուր հավատի և համառ կամքի շնորհիվ։ Լևոն Շանթ, ինչպես գիտեք, մեծ քրագետ էր արդեն, մեծ քրող էր, արվեստագետ էր, երբ ձեռնարկեց Նիկոլ Աղբալյանի հետ այս ջեմարանի հիմնադրության, և երբ իր մուդերիմները իրեն գսեին, որ շարունակե իր քրական արդարացությունը, իր գեղարվեստական գործունեությունը, ինքը պատասխաներ, որ այլևս քրելը ինձ համար իմաստ չունի, որուն համար ես քրականություն պիտի ստեղծեմ, եթե 20-25 տարի են հայրենքից սող պիտի չլավորվեսի այդ գործերը գարտամ, ուրեմն մեր գործը հիմա հայրենիքից սող պատրաստել է, հայ մտավորական պատրաստել է, որպեսի հայրենիքի ոգին փոխանցվի այն զանգվածներուն, որոնք սպիրկի դարածքին դարածված են և հայկական, հայրենական սնունդ կսպասեն։ Ես 10 տարի իմ լսարանական բաժնին մեջ և մեզի դվապ հոգեպանություն մանգավարություն։ Անգարելի է մոռնալ իր հոգեպանության և մանգավարության դասերը։ Այնքան գենտանի, այնքան հստակ, այնքան աղվոր ներգայացված էր, որ դունը սորվելու պետ չէինք ունենար։ Կդպավորվեինք և կմնար մեր միտքը, չէինք մոռնար։ Իսկ իր մոտեցումը շատ պաշտոնական, շատ, ինչպես ասեմ, դպավորիչ, իր վայելու չակվածքով, իր գեցվածքով, իր խոսելագերբով, ուղագի գարինքներ, ուղագի գկրավեր։ Աշխատանքը իմ հաճույքս է, զվարճությունս, խաղս, ինչպես ուրիշներ հաճույք կարնեն թղթախաղեն, ես ալ մեծ բավականություն կստանամ գրիչիս և թուղթերուս հետ խաղալեն։ Այն օրը, որ չաշխատիմ, այն օրը, որ առանց գրելու պարապ անցնեմ, խղճի խայտ կունենամ։ Ինձի կթվի, թե հանցավոր եմ, և թե կյանքս օրմը անդարձ կորսվեցավ գնաց։ Աշխատանքի և արտադրության օրերն են միայն, որ չեն կորսվիր։
Ուրեմն Քիշերոցի գալ ունեինք։ Քիշերոցին օրնակ կհավաքեր գտաներ սինեմա շանթը եւ ինքը գվճարեր։ Շատ փաներ, ինչքսեն։ Արադացել։ Հետո ջաշի ժամանակ գհսկեր, թե ինչ գուդեն։ Օրնակ հումիս օրը օրը բادرասերը գսե ինչու վայրենի գենտաներուն ման հումիս գերցնեք չի քիֆտեն օրնակ համար չեր ուզեր կարկիլեր։ Տարիներ անց Սիմոն Վրացյանն իր անձինք նվիրյալ գրքում Լևոն Շանթի եւ Նիկոլ Աղբալյանի ջերմ ընկերության մասին գրել է։ Ես չգիտեմ, մտերիմ սրտակից ընկերներ շատ ուներ Շանթը Հայաստանում։ Նրա ոգու խորքը առհասարակ դժվար էր թափանցել։ Մեկը կար, սակայն որից անբաժան էր նա՝ Նիկոլ Աղբալյանը։ Զարմանալի էր այդ զույգի մտերմությունը։ Բնավորության փոխառնվածքով բոլորովին հակոտնյա մարդիկ էին նրանք, երկու տարբեր բևեռներ, բայց ինչ ջերմություն կար նրանց հարաբերությունների մեջ։ Ինչ անկեղծ ընկերականություն։ Երկուսի հետ էլ ես մոտիկ էի եւ չեմ հիշում մի դեպք անհամաձայնության կամ վեճի։ Ճիշտ է, տեղի տվողը միշտ Աղբալյանն էր լինում, բայց Շանթի բերանից էլ երբեք չեմ լսել մի դառն խոսք Նիկոլին ուղված։ Անբացատրելի մի կապով բնությունը միացրել էր այդ երկու տարամերժ անհատականությունները, իբրև հոգեբանական տարօրինակ մի առեղծված։ Ձուրոց եղած այդ Շանթը շատ չէինք տեսնել։ Այդպես Բաղադրունյան աստվածի մեզ առանցնացած իր դեսճարանին մեջ, առանց հսկելու գհսկեր, և մենք իրեն անթիպ այնքան հարկանք պատկարանք ունեինք, որ կմտածեինք պետք է ըսկուշը լանք չնեղանա։ Արդուները կալելով գուք արդունը մոտ էր, այնադեն ժմարանը, ուադի աբուժմիլ փողոցին ծայրն էր, շրջան մգներ ավելորդ աստիճանները խուսափելու համար, և ժամը իննի սպոսանքին, իննին դասը մնացած է մինչև ինը, սպոսանք ունեինք, կբարձրանար աստիճաններն։ Մենք այնադեն արդակին բադշկամը կեցած կլայինք, ամիջապես կգոչկվեինք, վեր կելեր, գլխարը գվերցներ, պարելույս ձեզի տղակը սկսեր, օրհնության բեսպան մներ մեզի համար։ Շանթի գրականությունը լավագույնս է բնորոշել իր ամենամտերիմ ընկերը՝ Նիկոլ Աղբալյանը։ Լևոն Շանթի միտքն ամեն ինչ նկատում է՝ ուժերի անիմաստ և անխորուրդ խաղ։ Սիրտն այդ խաղերի մեջ մոտ է գեղեցիկի, Շանթի համար ամեն ինչ պատրանք է և հիասթափում։ Կյանքն այդ վիճակների հաջորդական շարանն է։ Այս աշխարհն ունայն է և խաղ անիմաստ ուժերի, բայց լավագույն խաղն արվեստն է և լավագույն սերը, ստեղծագործ ոգիների մտերմությունը, որից ծորում է արվեստի գործը։ Լինելով խստորեն շեշտված անձնականություն, նա ոչ թե հարմարած է կյանքին, այլ կյանքի տվիքները հարմարած են իրան, իր անձնականությունը շեշտելու համար։ Լևոն Շանթը մեծ մտավորական է, խորամիտ և խորիմաստ։ Շանթը, ուրեմն, հիանալի հայացուցած է այդ համամարտկային խնդիրները։ Այսինքն, իր գերբարները, իր հարցաթումներու շեշտը հայկական է, իր պատմական պիեսներուն ծանոթ ենք, այդ բոլորը, այդ նյութերու որդեգրումը, իհարկե մեկ կողմ է, երևութաբես պատմական են այդ խնդիրները, հավիտենական խնդիրներ են, շղթայվածի մեջ տրված, հինասվածներու մեջ տրված, լա ընգերային, լա մետաֆիզիկական, բարոյական, էթիկական խնդիրներ են, բայց այդ բոլոր, այդ պատմական հագուստը, որ ինք հագցուցած է, շատ բան հաջող գերբով, զգայուն գերբով հայացնեն այդ գործերը։ Ոչինչ և անարժեք բանն է կյանքը, երբ չկա աշխատանք, մաքարում, ձգտումներ և գիրք, հուզումը ծրագիր, առանց այս բոլոր կենթանի շարժման, առանց այս մշտական հոգեկան երգին, միթե մահը շատ ավելի իմաստալից ու արժեքավոր չէ։ Այս մարդիկը, Լևոն Շանթ, Նիկոլ Աղբալյան և իրենց սերնդակիցները նաև աստեցություն ունեցած են
դրական աստիճան ունեցած են իրենց օդար շրջանակներում վրա։ Իրենց մեջ օդար շրջանակներում վրա, ոչ հայկական շրջանակներում վրա, բարձավես իրենց ներգայությամբ։ Հագարականորը, որ իրենց շրջապատին հետ հաղորդակցության մեջ լալու դժվարություն ունեին, ժամանակը չունեին և նաև լեզվին չէին դիրավեդեր, այս մարդիկը հարկելի մարդիկ եղած են այդ շրջապատին համար, բարձավես իրենց ներգայությամբ։ Շանթի ժամանակակիցները պատմում են, որ երբ մահացել էր Կիլիկիոս Սահակ կաթողիկոսը, հայկական բոլոր ճեմարանները այդ օրը փակվել են։ Միայն Շանթն է, որ չի դադարեցրել իր ղեկավարած ճեմարանի աշխատանքը։ Ուսուցիչների մի խումբ Նիկոլ Աղբալյանի գլխավորությամբ Շանթի մոտ են եկել բողոքելու։ Շանթն իրեն բնորոշ կտրուկ ոճով հայտարարել է. «Ինչ հարկ կա դպրոցը փակելու, ինչու դասերը տուժեն»։ Բայց ախր Լևոն հայոց կաթողիկոսն է վախճանվել, պետք է մասնակցել սուքին և երեխաների մեջ արթուն պահել ավանդական հարգանքի զգացումները», առարկել է Աղբալյանը։ Միևնույն է, Շանթի համար առաջնայինը գործն է եղել, իսկ Աղբալյանը այդ օրը դասին չի մասնակցել։ Հիմա գսեն, որ Շանթը այնքան գաղտնավոր էր, որ ժամացույց օգտագործելու գարիկ չկար, որովհետև ինքը արդեն այդպես բնական գերբով ճշտված ժամուն դպրոց կմտներ, ճշտված ժամուն իր քրասնյակի մեջ կլար, ճշտված ժամուն այնտեղ են դուրս կելեր, ճշտապահության իսկապես դիբարմ է եղած է։ Հետո ինչ որ գիմանանք և գրեցենք, Շանթը աշխատանքի, ուրեմն, աշխատանքի մասին ուղղակի բաշտամունք ունեցած է, ոչ ոք գրծած է իր աշխատանքը խանգարել, և իր աշխատանքի ժամերը հստակ օրեն ճշտված եղած են, և նաև բանի մեջ հսկայական կորց կատարող ուրեմն մարդ եղած է, ճշտապահության, աշխատասիրության բանի մեջ իսկական մեծ-մեծ դիբարմն է։ Բազմաթիվ փորձությունների, դժվարությունների միջով անցած մեծ հայն ու մտավորականը երբևէ չի կորցրել հոգու արիությունը։ Մտերիմները գրողին միայն մեկ անգամ են արտասվելիս տեսել, երբ մահացել էր Շանթի կինը, Տիկինջավոն։ Ուղարկավորությունից վերադառնալիս Շանթը առանձնացել է և արտասվել։ Գրողը ողբացել է իր կյանքի ընկերոջ անդառնալի կորուստը։ Սակայն ընդամենը րոպեներ անց Շանթը վերագտնելով իրեն հարցին ասել է. «Զեփյուր, աղջիկս, այսուհետ ես ալ ձեր տան անդամն եմ»։ Կռիվ է կյանքը մինչև իր վերջին պահը, սուրբ կռիվը, առանց որում կյանքը, մարդիկ, իմաստ և արժեք պիտի չունենային։ Ան, որ չուզեր կամ չի կռնար, կամ չի շարունակեր կռվիլ, անհատը լա թե ասք, կկործանվի, կկործվի անհետ, ափսոսանքի իսկ արժանի չլար։ Կյանքին, մարդոց, մահվան հանդեպ անզիջող եսականությամբ անհատներն ու ազգերն են միայն, որոնք կհաջողին ապրիլ, ստեղծագործել, տիրապետել, հավիտենականանալ։ Հաղթանակները չեն սահմանափակեր և չեն ավարտել կռիվը։ Հաղթանակը պետք է խլել, նետել կյանքին և մարդոց, որ օգտագործվի և շարունակել կռվել վասը նոր հաղթանակներու։ Բարո Շանթը շատ սիստեմատիկ էր ողջ աշխատել օրական 4-ի շամ, իր սենյակին կարելի չէր այդ շամերուն իր սենյակը մտնել, դստեր սիստեմատիկ աշխատել, և մեզի միշտ կսեր պետք է գամք ունենալ, գամքը ամենեն մեծ բանն է աշխարհի վրա, եթե գամք ունիս, կհաջողիս, իսկ եթե գամք չունիս, զիկ դժվարությունը քեզի հետ կդե, ուրեմն չանացեք գամք ունենալ, և ինքը շատ-շատ կամքի դեր մարդ էր։ Լևոն Շանթ կուսակցական գործունեության շատ բան չեն լար, բայց ճեմարանը երբ բացին, Աղբալյանը իր ամբողջ կարողությամբ կուսակցական աշխատանք դեր, իսկ Լևոն Շանթ մղված էր ոչ միայն դպրոցին, այլ նաև իր քրական ասպարեզին նվիրված էր աշխատել։ Սիմոն Վրացյանը գրում է. Շանթը դաշնակցական էր, ինչպես դաշնակցական էին Եվա Ահարոնյանը, Զարդարյանը, Դանիել Վարուժանը, Սիամանտոն և ուրիշ մեծանուն հայ գրագետներ։ Իր խառնվածքով սակայն նա երբեք հակում ցույց չէր տվել կուսակցական գործում կյանքում դեր կատարելու։ Գոնե ինձ ծանոթ չէր նման բան, այդ պատճառով
Մեծ եղավ իմ զարմանքը, երբ 1947 թվականի ընդհանուր ժողովում Շանթը ներկայացավ իբրև մարտնչող դաշնակցական, արտասովոր երանդով մասնակցելով կուսակցական բոլոր հարցերի քննությանը, որպես ժողովական եւ որպես նախագահ, երբեմն նույնիսկ աշխատելով իր համոզումները պարտադրել ընկերներին։ Հակառակ իր հարաճացյալ տարիքին նա բացառիկ աշխուժություն էր ցույց տալիս, վծախնդիր ու ճշտապահ դեպի ժողովական պարտականությունները։ Նա իրեն հարազատ էր զգում դաշնակցական տարերքում, անհողդող դժատագով միացյալ եւ անկախ Հայաստանի գաղափարի եւ անտեղի տալի հակառակորդ բոլշևիզմի։ Դաշնակցությունը նրա համար հայ կյանքից ծնունդ առած այն միակ ուժն էր, որ կոչված էր լուծելու հայ դատը, հաջողությամբ պսակելով հայության ազատագրական ողորմները։ Սիվարոն Շանթ, ես չեմ արան ուսուցիչ կուսեմ լալ, բայց կուսակցական չեմ և միջունի մլալու։ Դղա սավադանք պաները գմտածեն չեն ասեր։ Հետո սավ չուն միասյալ անգախ Հայաստանի իդեալին գավադաս, ասի այո, ուղամ ընդուն դաշնակցական ես սավ։ Արդեն 80-ամյա հայ մտավորականի հետ շփված անձանց հավաստմամբ ապշեցուցիչ էր Շանթի կենսական եռանդը։ Նա ամեն մի գործ իր վրա էր վերցնում եւ պատվով կատարում։ Պատմում են, որ Ամերիկայից Շանթը Լիբանան է վերադարձել գոհացած թե ընկերներից, թե բարեկամներից, եւ թե ժամանակի հանդեպ ցույց տված նյութական ու բարոյական գուրգուրանքից։ Ամերիկայից վերադառնալու վերջին օրը, երբ հյուրանոցի ընդունարանում Շանթը խաղալիս է եղել փոքրիկ հայ տղայի հետ, ներկաներին հետեւյալ ցանկությունն է հայտնել։ Մենք կուգանք ամերիկայեն օգնություն խնդրելու, միջդեռ ամերիկան ինքը մեր օգնության կարիքն ունի։ Ասոնք, ցույց տալով փոքրիկ տղային, ամենքը պիտի կորցվին, եթե այսպես զգենք։ Ջեմարան մնալ հոս պետք է, քանի մը ջեմարաններ։ Դա հոգություն էր, լավ առողջ երդասարտություն հասցնել։ Երդասարտություն, որ առողջ լար ֆիզիկապես, առողջ լար մտավորապես եւ առողջ լար հոգեպես։ Այս երեք ուղությունները իրեն համար կարևոր էին, լավ մարդ, գլխակիր մարդ պատրաստել։ Եվ այս գլխակիր մարդուն հետ ուզեմ ճուզեմ Աղբալյանն ալ պիտի ցեզի ներգայացնեմ բզդիկ ապագակիցի մեջ, անիգայ ալավելիով հայ մարդ, հայ մշակույթ, հայ ուրեմն տբրություն իրեն համար, նույնքան Շանթն ալ էր, բայց անիգան նախ գզել մարդ, որ ինքսինքը կարավարե և ինքսինքը արժեցնե ընկերության մեջ իբրև մարդ, հետո ուրեմն օգտակար ալ իր բոլոր կարողություններով շրջապատին հայության, հայ ընկերության, հայ մշակույթին, ուրեմն երկուքով իրար լրացնող ուրեմն անձեր էին իրենք։ Մուշեղ Իշխանը գրողի աշակերտն է եղել, նրա մտերիմը։ Վերջինիս ուշերում մի սրտարուժ պատմության ենք հանդիպում, կապված Լևոն Շանթի հետ։ Անգամ մը ծանրուրեն ողբերգական կացության մը արչև Շանթի ուժեղ կեցվածքը մեզ բոլորիս զարմացուց։ Պատերազմի շրջանին էր, իր միջնեկ որդին Վիգենը նշանացին հետ զոհգացել էր Բերլինի ահեղ ռմբակոծումներուն։ Լուրը տարածվելուն հաջորդ օրն իսկ Շանթ սովորականին պես դպրոց մտավ անայլայլ։ Քաղաքավարության բարևեց մեզ և քաշվեցավ տեսչարանի իր սենյակը։ Ի վերջո որոշեցինք մտնել տեսչարան և մեր վշտակցությունը հայտնել իրեն։ «Մտեք»՝ լսվեցավ ներսեն Շանթի հնչեղ ձայնը։ Մտանք և մռայլ դեմքերով շարվեցանք պատին տակ։ Ոչ ոք կհամարձակեր խոսք բանալ։ «Գիտեք, պարոն Շանթ, շատ, շատ ցավեցանք պատահած անսպասելի դեմքին համար. Չենք գիտեր, ինչպես հայտնենք մեր ցավակցությունները»։ «Այո», ասավ Շանթ զուսպ շեշտով։ «Ցավալի է, իսկապես մեղք եղավ Վիգենին»։ Խոստումնալից լավ տղա էր, ամբողջ ապագամը ուներ իր առջև։ Շանթ կխոսեր վաղաժամ մահացող երիտասարդի մասին երրորդ դեմքով և այնպիսի անտարբերությամբ, որ կարծես իր տղան չլար։ Ոչ մեկ կասկած, որ Շանթի հոգին ներսեն լուր կմխկտար ու կարյուներ, բայց ըստ իր սովորության կպահեր արտասովոր կորովմը։ Հայր էր անշուշտ,
ու վստահ եմ կտարապեր հայրական վշտով։ Սակայն անընկճելին ու մանավանդիր տկարությունները ուրիշներուն աչքին ծածկելու վարժված մարդը կմնար կանգուն։ Հիանալ թե ըմբոստանալ։ Մենք զինք մխիթարելու տեղ ինք մխիթարեց մեզ, խոսելով կյանքի ու մահվան մասին, պատերազմներու հարաճ բերած ահավոր աղետներու մասին ու եզրակացուց։ Կյանքը կռիվ է, հարատև կռիվ։ Այսպես է եղած միշտ և այսպես է նաև այսօր։ Կյանքի բնական վիճակները ոչ թե խաղաղության շրջաններն են, այլ պատերազմի։ Խաղաղության կարճ տարիները ընդհատումն են կյանքի պայքարի բնական վիճակներուն։ Դուրս ելանք շշմած։ Ականջներուս մեջ կարձագանքեր Շանթի գրական կերպարներից մեկի, Գող Վասիլի խոսքը. «Կյանքը իր ճամփով, մահը իր ճամփով»։ Հաջորդ պահուն Շանթ դասարան մտավ դաս տալու։Այսպես է կյանքը, ծոմն է, ալիքները կզարնեն ու կմոտեցնեն մարդիկը իրարու, կուգան նորեն ալիքները կզարնեն ու կազատեն մարդիկը իրարմե։ Ուրեմն Շանթը եկեղեցի մոտ չէր, և բնավ եկեղեցի չէր էրտար, և չէր սիրել ասեմ, որ և ադեմ ոչ սադիկ, ոչ նում չէ կացած եկեղեցի, բնավ չէր էրտար։ Հագաբատկերներ իր ընկերը, Նիկոլ Աղբալյանը, որ մեզի երբեմն գահավաքեր, եկեղեցի գտաներ, գուզեր, որ շարականներ մտի գնենք, վեհապարին դեսնվինք, վեհապարին ձեր կամպուրենք, շատ այդ պաները չուներ, չեր սիրեր։ 1951 թվականի մայիսին Շանթի առողջությունը կտրուկ վատթարանում է, 80-ամյա գրողը համաձայնում է վիրահատության, ըրեք ինչ-որ պետք է, կամ այս կողմ, կամ այն կողմ, անիմաստ է մեջտեղ կեցած անորոշության պորորվիլ, վիրահատությունը հաջող է ավարտվում։ Որոշ ժամանականց գրողի առողջական վիճակը բարելավվում է, սակայն ընդհանեն ամիսներ անց Շանթը վերջնականապես գամվում է անկողնուն։ Նույնիսկ կյանքի վերջին օրերին նա չի դադարում աշխատել, աշակերտներին թելադրում է իր մանկավարժության մասին գրքի վերջին էջերը։ Ամբողջ կյանքում նախախնամությանը չհավատացող անձը կյանքի վերջին օրերին խնդրում է, որպեսզի իր համար Նարեկը ընթերցեն։ Նարեկը լալագին աղոտքներու շարք մչէ, այլ մարդկային աններաված հոգիի պորտկումն է դեպի երկինք։ Նարեկը ընդվզումի վեճմն է, որով մեր հանճարեղ վանականը կսե Աստծուն։ Դուն ամեն փառք ու իշխանություն, ամեն վայելք ու երանություն քեզի սեփականած ես, ու մեզ նետած ես այս տիղմի ու տառապանքի աշխարհին մեջ։ Անհրաժեշտ է, որ մեզի վշտակցես, մենք քո պատկերիդ ցոլացումներն ենք, և իրավունք ունինք քու պաշտպանությանը։ Նարեկը ավելի խոր և իմաստալի գրվածք է, քան Դանթեի դժողքը։ Կարծես ինքս ինքը նույնացուցած էր Նարեկացին հետ, և ինքն էլ գրիվի մեջ էր Աստուծո հետ։ Աստվածը վախճեր Շանթը, վստահաբար քրիստոնյա էլ չէր, փնությունը պաշտող մարդ մներ, պատճեր խոսեր այդ մասին։ Եվ ուրեմն երբ որ քիչմը առաջացած մտածումներ արդահայտ էր, և դեսներ, որ ես նոտ կարնեմ, ինչ կնես տղա սկսեր, կսեի բարոն Շանթ, նոտ կարնեմ, որպեսի հետո հա տղա սկրե, մահես ետքը կդպես, բայց ամեն բան պիտի չդպես, մեր ժողովուրդը պիտի հասունա, հասնի պիտի ըսած ներուս։ Սիրելիներ, ես մահեն վախեցող չեմ, բայց չեմ կարող մոռանալ, որ ես հայ ժողովրդի օժանդակությամբն է, որ կարդացեր ու մարդ եղել եմ։ Ես պարտ կունիմ իմ ժողովրդիս հանդեպ, և ատոր համար է, որ պիտի խնդրեի բժշկեն, որ քիչմը ավելի արտոնություն տար ինձի գործս վերջացնելու։ Ուսուցիչներուն համար պիտանի գիրք պիտի ալնա։ Վերջին օրերուն ես ինձ մեջ խնդրած էր մանգական ուրեմն քրագանության մասին մտածել և թարգմանել ոտի սևսը, ոտի սագանը։ Ես չէի գրնար ոչս էլ, ուրեմն թարգմանած էի, ասի բարոն Շանթ, դուք հիվանդ եք, ինչպես կուզեք կամ և աշխատինք միասին և սրբակրություն ունեք դուք։ Չէ աղջիկս, չէ անպայման եք, որ կսպասեմ։ Ալ չէի գրնար չերտալ, արած ուրեմն թարգմանությունը, կացիկովը, գարտանայի մսավ, սկսա գարտալ, ինքը բզդի սրբակրություններ ըրավ,
Եվ ուրեմն այս ձևով իմ մոտ այնքան խոր դպավորություն ծկեց, որ մահամերց իր վիճակի մեջ ինձ ուրեմն ուղղություն տվավ, տելատրանքներ առավ եւ սրբակրություններ առավ։ Շանթը ինքը իր մասին չէր խոսեր։ Շատ զուսպ մարդ էր։ Գարցես աբակի պատվարմ կար իր եւ մարդոց միջև։ Բայց այդ օրերուն պատահեցավ, որ խոսի։ Օրմը ձեռքը կլոխին դարավ, սավ միայն այս է մնաց էր։ Ուրիշ անգամ մնալ, այսպես կլուխը բարձրացուց մարմինին նայեցավ, վդիտ, որ պարակ վերմակին դագեն գուշակվեր, եվ սավ և կոլոսը բարգած է։ Ավելորդ չի լինի ասել, որ Լևոն Շանթը ըստ էության հայ իրականության հազվագյուտ նահատակներից մեկն էր, որը իր կյանքի ապրած ոչ մի վայրկյանի համար գուցե և ափսոսելու ժամանակ չի ունեցել և առիթ չի ունեցել, որովհետև դա համակ ինքնանվիրում էր տառապանքների միջով, սկսած 3-4 տարեկանից մինչև մահը և հայտնությունների միջով։ Այսպես նա դառնում է մեր հայ իրականության դուսեղեն ճամփորդներից մեկը։ 1951 թվականի նոյեմբերի կեսերից Շանթն այլևս չի կարողանում աշխատել, թեև չի դադարում հետաքրքրվել ճեմարանի գործերով։ Նոյեմբերի 29-ին գրողը հավիտենապես փակում է աչքերը։ Ականատեսների վկայությամբ Նշան Փալանջյան ճեմարանից, երբ դուրս էին բերում Շանթի աչունը, ներկա էր ավելի քան 10,000 մարդ։ Մինչդեռ Խորհրդային Հայաստանում այդ օրը տարօրինակ, բայց և հասկանալի դրություն էր։ Միայն թերթում տպագրվում է փոքրիկ հայտարարություն, որ Բեյրութում վախճանվել է մոլի հակահայ դաշնակցական բուրժուական իդեոլոգ Լևոն Շանթը։ Ընդամենը այսքանը։ Մինչդեռ տաղանդավոր գրող է, նվիրյալ քաղաքական ու հասարակական գործիչը, սիրելի մանկավարժը և իհարկե մեծ հայը Լևոն Շանթը ամբողջ կյանքում ծառայեց իր ժողովրդին և Հայաստանի ապագային։ Նա ամենից առաջ իր ժողովրդի նվիրյալ զավակն էր, գրչի վարպետ, մշակույթի դարբին, հայ գրականության նահապետներից մեկը։ Շանթը մինչև կյանքի վերջին օրը հավատարիմ մնաց իր դավանած արժեքներին, իր սկզբունքներին և հակառակ հայ քաղաքական կյանքի փոթորիկներին շարունակեց ապրել նույն համոզումով. «Իմ տաճարիս հիմքը բանականությունը սպիտի լա, սյուները կամքս է ու գմբետնալ ըլալու է հավատքս»։